Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Մեզ պետք է, որ ղեկավարը խիստ լինի, առաջնահերթ։ Բարի լինի։ Ժողովրդի համար հավատարիմ լինի, համբերատար լինի, ժողովրդի մեջ ման գա, տենա որ ոնց է ապրում, ինչ անում։ Ժողովրդին լավ նայ, թոշակները բարձրացնել, անհնար է ապրելը։ Նորմալ ղեկավար, չխաբեն, մենակ իրա գերբանին չաշեն, ժողովրդին նայեն, էսի ինչ է ժողովրդի ապրելը։ Սաղ կաշես ջահելությունը պարապ սարապ, գործ չկա, Ռուսաստանն է խո ապագա չարի է, էն Ռուսաստանն է մի շատ է բաներ ընտրել։ Ռուսաստան երթելով ապագա չի դուս գա, ինչ։ Այնպես ղեկավար որ ես ու դու լավ ապրենք։ Պետք է մի քիչ ավելի խիստ, ավելի հեռանկարային։ Նախ առաջի հերթին այն պետք է լինի ազգասեր, եկեղեցասեր, հավատացյալ, հավատքով ղեկավար։ Ամենաառաջինը խստություն։ Մեն մնացածը կկարգավորի, ամեն մեկ իր պարտականությունները կատարի, մնացած ամեն ինչ լավ կլինի։ Ղեկավարը պետք որ համ մարդիկ իրանից վախենան ազդվի, ամնչեն, համ էլ կարողանա երկիրը ղեկավարել, չթուլացնել, ադիկ է, ոչ թե թուլացնել, արի, 10 կապեկ տամ, սեմ գնա քեզ, ինչը կուզես ապրի, մեռնես կապրի։ Ղեկավար դիմենար Դեմիրճյանը։ Կարեն Սերոբի Դեմիրճյանը։ Էդիկ է ղեկավար, առաջում է ինքն է եղել ղեկավար, որ Հայաստանը վարդի պես ապրել է։ Ամենաառաջ հերթին որ ժողովրդին լավ նայ։ Էս տանջված ժողովրդին, թե չէ են գործի միջի օլիգարխները իրանք իրանց հացը կգտնին։ Էս ցածր մանդր խավը թող խավին նայ։ Մեզի հեչ մի ղեկավար մի պետք չէ։ Մեզի ինչ ղեկավար։ Իրանց ատորներն են ղեկավարը ձիգ պահում են որա, հանկարծ վայ վերջ չընկնի։ Ինչ ղեկավար։ Ղեկավարը ժողովրդի մասին մտածում է չի։ Որ մասին է մտածում։ Ինչի մասին է մտածում։ Այդ դատախազի դատավորի թոշակն ու նպաստն ու չգիտես ինչը կավելցնեն, միլիոններ կշինեն։ Բա միայնակ մարդ եմ, ինչի ինձ նպաստս 20,000 է տալու, 20,000-ով ես ինչ անեմ։ Դեղ առնիմ, կոշիկ առնիմ, շոր առնիմ, վարձը մուծեմ, վարձով եմ ապրում ես։ Որ մեկն է։ Երիկ եղավ բան։ Ինչպիսի ղեկավար է ունենա, իրանց ստամոքսն ավելի մոտիկ է, քան մերը։ Ու տեսնենք բոլորս։